Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Երանի շուտ ավարտվի այս սերիալը։ Մարիայի անխելք հանդիպումները Րաֆֆի հետ, որը վերջանում է շատ վատ հետևանքներով, արդեն զզվելի է, չի նայվում։ Ճիշտ է, Մարիա, դու արժանի չես Դավիթին, դեռ պիտի շատ բանի սպասենք քո հիմարությունների պատճառով, գրել են հեռուստադիտողները։ Սկզբից միայն Րաֆֆից ու Ալայից էի զզվում, հիմա ավելացավ նաև անխելք Մարիան։ Ե՞րբ է վերջը գալու այս սերիալի։ Մարիան իր դերը լավ չի կատարում որպես գլխավոր հերոս, շատ սառն է, անբնական, էմոցիաներից զուրկ։ Սրանից ինչ դերասան, ե՞րբ է գալու սրա վերջը։ Մարիա, քո ինքնագլուխ արարքների պատճառով տես քանի մարդու փորձանքի մեջ գցեցիր, էն խեղճ Դավիթին էլ կշարունակես հանգիստ խղճով խաբես, մինչև պատահական կամ Րաֆֆի միջոցով կիմանա ճիշտը։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։